շտաբ։ Սեյրան Օհանյանին կձերբակալեն, ՀԿՑ-ն հայտնում է, որ նրան մեղադրանք է առաջադրվել, բացառիկ մանրամասներ։ Ինչպես արդեն տեղեկացվել է, Զորահեք ՓԲ ընկերության գույքի օտարման գործընթացում պաշտոնյական լիազորությունների չարաշահման փաստի արդիվ հարուցված քրեական գործինախաքննության ընթացքում բավարար ապացույցներ են ձեռք բերվել, որ 2010 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից մշակված ՀՀ կառավարության գաղտնի որոշման նախագծով առանց օրենքի մի շարք պահանջների պահպանման առաջարկվել է թույլատրել Հայաստանի Հանրապետության ՊՆ-ին որպես Զորահեք ՓԲ պետական սեփականություն հանդիսացող Բաժնետոմսերի փաթեթի կառավարման լիազորություններն իրականացնող մարմնի հավանություն տալ 3,600,000 ՀՀ դրամ գումարով ընկերության գույքի օտարումը Զորագետ Հիդրո ՍՊ ընկերությանը։ Արդյունքում պարտադիր գնահատման ենթակա 4,646,400 ՀՀ դրամ շուկայական արժեքով ողջ գույքը առանց պատշաճ գնահատման միջոցով շուկայական արժեքի որոշման դա Զորագետ Հիդրո ՍՊ ընկերությանն է իրացվել իրական արժեքից 1,046,400 ՀՀ դրամ պակաս գումար Մարով այս մասին տեղեկանում ենք հատուկ քնչական ծառայությունից։ Քրեական գործով պարզվել է նաև, որ Զորահեք ՓԲ ընկերության գույքի օտարումից հետո Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի պաշտոնը զբաղեցրած Ռոբերտ Նազարյանի, նրա տեղակալ Նիկոլայ Գրիգորյանի եւ հանձնաժողովի անդամներ Շիրազ Կիրակոսյանի եւ Մուշեղ Կոշեցյանի գործողությունների հետևանքով Զորագետ Հիդրո ՍՊ ընկերության հիդրոէլեկտրակայանից արտադրված եւ նաեւ առաքված էլեկտրաէներգիայի վաճառքի համար 2012-2019 թվականների ընթացքում սահմանվելիք սակագների փոխարեն նույն ժամանակահատվածների համար անհիմը սահմանվել են դրա կրկնակին գերազանցող սակագներ, որի հետևանքով Զորագետ Հիդրո ՍՊ ընկերության կողմից Հայաստանում էլեկտրաէներգիա սպառող ֆիզիկական եւ իրավաբանական անձանցից ավելյալ ստացվել է առանձնապես խոշոր չափերի 7,052,065,099 ՀՀ դրամ գումար։ Վերանշված արարքների կատարման համար Սեյրան Օհանյանի մեղադրանք է առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, իսկ Ռոբերտ Նազարյանին, Նիկոլայ Գրիգորյանին, Շիրազ Կիրակոսյանին եւ Մուշեղ Կոշեցյանին ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Քրեական գործից հիշալ 5 մեղադրյալների վերաբերյալ անջատված մասով նախաքննությունն ավարտվել է եւ գործը մեղադրական եզակացությամբ հանձնվել է հսկողություն իրականացնող դատախազին, այն հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Ցանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հայաստանի Հանրապետությունում գործում է թուրքական եւ ադրբեջանական հետախուզության գործակալների 9 հոգանոց խումբ, որը թիրախավորում է իրավապահ եւ պետական համակարգի աշխատողներին։ Ավաքյան։ Հայաստանի Հանրապետությունում ակտիվ գործում են մի խումբ գործակալներ, որոնք աշխատում են թուրքական եւ ադրբեջանական հետախուզության հետ։ Վճարի դիմաց, այս մասին Փաստինֆոյին ասել է գնդապետ Բորիս Ավաքյանը։ Ըստ նրա գործակալների խումբը բաղկացած է Ուկրաինայի եւ Հայաստանի քաղաքացիներից։ Խումբը մշակված մեթոդաբանություն է փորձում կիրառել ամենաակտիվ պետական եւ իրավապահ համակարգի գործիչների նկատմամբ, կապ հաստատելով նրանց ընտանիքի անդամների հետ եւ նրանց մեջ ներշնչելով վախի կյանքի վտանգի մտավախություններ։ Մասնավորապես փորձում են մտայնություն ձևավորել, որ նրանց ամուսիններին, եղբայրներին, տղաներին, որոնք պետական եւ իրավապահ համակարգում են, նաեւ պաշտպանության նախարարությունում են, չգործեն այնտեղ ակտիվ, ինչպես գործում են հետպատերազմական ժամանակահատվածում, տեղեկացրեց Ավաքյանը։ Գործակալների խումբը 9 հոգանոց է, նրանք թիրախի ընտանիքի անդամների հետ տարբեր մեթոդներով են աշխատում, ինչ որ մեկին խոստանում են աշխատանք, մյուսին՝ ուսում, մեկ այլ անձի անգամ վախեցնում։ Ավաքյանի պնդմամբ այս պահին թիրախավորված է 20-ից ավելի մարդ, այդ թվում եւ ուժային կառույցներից պետական համակարգից, որոնց ընտանիքների նկատմամբ կիրառվել է այդ մեթոդաբանությունը։ Երբ գործակալները նկատում են, որ ազդեցություն գործել չի ստացվում, կարող են անգամ համոզել, որ վտանգն այնքան մեծ է, որ տվյալ անձը պետք է հեռանա երկրից, որի համար անգամ ֆինանսավորում են առաջարկում։ Ցանկացած դեպքում այն հայրենասեր ակտիվ գործիչներին, որոնք կան պետական համակարգում, ովքեր ուզում են գործընթացները հնարավորին չափ արագացնել բանակի, պետականության, սահմանների, գերիների վերադարձի կամ անհայտ կորածների ուղղությամբ, նրանց նկատմամբ նման աշխատանք է իրականացվում եւ այդ գործակալները շատ ակտիվ են։ Ավաքյանի փոխանցմամբ արդեն ավելի քան 2 ամիս է, ինչ աշխատանքներ են իրականացվում գործակալներին հայտնաբերելու, նրանց աշխատանքի ոճն ուսումնասիրելու համար, այսօր արդեն հանցագործության մասին հաղորդում է ներկայացվել ԱԱՑ ոստիկանապետին եւ գլխավոր դատախազին եւ ակնկալում են, որ մոտ ժամանակներս քրեական գործեր կհարուցվեն լրտեսության եւ հայրենիքի դավաճանության հոդվածներով։ Գործակալները նրանց օժանդակող անձինք կկալանավորվեն։ Աշխատում են, որ քայքայեն մեր պետականությունը, սա մեր ազգային հարցն է, որ մենք կարողանանք ազատվել։ Օտարերկրացիները պետք է դատվեն որպես լրտեսներ, ՀՀ քաղաքացիները որպես հայրենիքի դավաճաններ։ Բոլոր ապացույցները ներկայացված են։ Հույս ունեմ գլխավոր դատախազը հնարավորինս արագ կհարուցի քրեական գործը եւ կսկսի քննությունը, հավելեց Բորիս Ավաքյանը։ Ուրեմն
Ես նոր մի քիչ առաջ հայտարարություն եի գցել կապված այն կեղծ աղմուկի հետ։ Կեղծ ոչ թե նման բան չէ, այլ ինքը իրանով կեղծ աղմուկը, աղմուկը ինքնա կեղծ, կապված Քրիստինե Հալաջանի հետ։ Հիմնակ դրանից կխոսենք ու մի քանի թեմաներից էլ կխոսենք։ Ուրեմն նախասեմ, որպեսի բոլորին ըմբռնելի լինի, ես, ովքեր որ ինձ ճանաչում են, կհաստատեմ դա, ես միշտ ասել եմ, ինձնից նորմալ քրիստոնյա դուրս չի գա, բայց փորձվի մեկը իմ եկեղեցուն մատով կպնի։ Ունեմ իմ պատկերացումները, ինքս այո աստվածավախ մարդ եմ, աստվածապաշտ մարդ եմ, աթեիստ չեմ, ոչ մի կերպ, ու անկեղծ եթե լինեմ, չեմ էլ հավատում, որ աշխարհում իրենց աթեիստ համարող մարդիկ իսկապես աթեիստ են ու ոչ մի բանի չեն հավատում, որովհետև նման բան գոյություն չունի։ Ուղղակի կարող են ուսմունքները տարբեր լինել, պատկերացումները տարբեր լինել, բայց ամբողջովին անհավատ ես չեմ հավատում, որ այդպես մարդ կլինի։ Ամեն դեպքում ես իմ ձևը ասացի ձեզ, ունեմ շատ, ես կարդացել եմ Աստվածաշունչը, եթե ինչ-որ մեկին դա հետաքրքրում է, կարող եմ Աստվածաշնչից շատ մեջբերումներ անել, շատ ավելի շատ, քան մարդիկ, ովքեր որ կարող է որոշեն, որ իրենք շատ բան հասկանում են այդ մասով, բայց ես զուգահեռ Աստվածաշնչին ուսումնասիրել եմ նաև ինձ համար որպես հոբբի, ուսումնասիրել եմ նաև այլ սուրբ գրքեր, ես ուսումնասիրել եմ նաև մեր հայկական դիցաբանությունը, ուսումնասիրել եմ հնարավորինս, ինչքան որ խելքս կհասներ էպոսը, չեմ ասում, որ ամեն ինչին կարող եմ տիրապետել 10 բալանոց համակարգով 10-ից 10-ի, ոչ, ցավոք սրտի, ես կուզեի, որ այդպես լիներ, բայց չեմ կարծում, որ այդքան տիրապետում եմ։ Ամեն դեպքում ես ունեմ Աստծո մասին իմ պատկերացումները, ու մի բանում ես ամեն ինչ ասելով հանդերձ, թե ինչքան ոնց եմ նայում բոլոր կրոններին, դիցաբանություններին, էպոսներին, մոտեցումներին, չգիտեմ ինչերին, կասեմ հետևյալը, ես համաձայն եմ, հա, խնդրեմ ենթատեստեր չփնտրել իմ խոսքի մեջ, գիտեք, ես խոսքը ուղիղ ասում եմ, ես երբեք ենթատեստեր չփնտրել իմ խոսքի մեջ, գիտեք, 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 ես երբեք ենթատեստեր չփնտրել իմ խոսք